Նոր ուսումնական տարվա մեկնարկը ազդարարեց նաև գրեթե 14,000 հայաշակերտների մուտքն իրենց կրթօջախներ վրա ստանում։ Թբիլիսիի 104-րդ դպրոցում 23 աշակերտից բաղկացած առաջին դասարան է բացվել, ինչն աննախադեպ ցուցանիշ է վերջին տարիների համար։ Հաստատենք, որ իրոք այսօր վերածնունդ է ապրում Թբիլիսիի հայկական դպրոցները։ Վերածնունդը ասելով, մենք ի նկատի ունենք, որ առաջին դասարանցիների թիվը գնալով ավելանում է, ուրախ ենք, որ ծնողների մեծ մասը, Թբիլիսա հայերի ծնողների մեծ մասը արդեն գերադասում են կամաց-կամաց վերադառնալ հայկական դպրոցների։ Հայկական դպրոցներում աշակերտների թվի աճին մեծապես նպաստում է վիրահայոց թեմն իր կից ուսումնադաստիարակչական կառույցներով։ Հայոց դպրոցի արկայությունը մեր սիրելի Թբիլիսիում խոսում վկայությունն է հայ ինքնության և հայ մշակույթի արկայության այս հնամենի քաղաքում։ Վիրահայոց թեմի հայարտուն կենտրոնը ջանք չի խնայում, որպեսի նախակրթարանի միջոցով ապահովի աշակերտության թիվը մեր սիրելի դպրոցում։ Շնորհավորում եմ մեր ծնողներին, դպրոցի տնօրինությանը այս լավ աշխատանքների համար։ Ես եկել մեծ ուրախությամբ դպրոց, որ սովորեն անգլերեն, ռուսերեն, հայեր, վրացերեն գրեր կարդալ։ Միայն անցած տարի հայկական դպրոցների 16 շրջանավարտներ Վրաստանի կառավարության կողմից ոսկե մեդալների են արժանացել։ Մանկավարժական կազմը հույս ունի, որ այս տարի նույնպես Վրաստանի հայաշակերտների համար հաջող կլինի։ Ուսումնական այս տարին մեզ համար յուրահատուկ է, որովհետև մենք նշում ենք մեր դպրոցի 80-ամյակը, և ես հուսով եմ, որ այս տարին մեզ բազում հաղթանակներ կպարգևի, որ կունենանք մի քանի ոսկե մեդալ, և ես անչափ ուրախ եմ, որ տարեստարի մեր դպրոցի աշակերտների թիվն ավելանում է։ Թբիլիսիի 104-րդ հայկական դպրոցում այսօր սովորում է գրեթե 300 աշակերտ, որոնցից 23-ը առաջին դասարանցիներ են։ Իսկ ընդհանուր առմամբ այսօր գործում է հայկական և հայերեն ուսուցմամբ ավելի քան 120 դպրոց Թբիլիսիում ու Վրաստանի տարբեր մարզերում։ Ռուզաննա Վարդերեսյան, Գիվի Փեյ Քրիշվիլի, Առաջին ալիք, Թբիլիսի։